ԱՄՆ-ն դիտարկում է ռուսական նավթ տեղափոխող նավերի նկատմամբ ագրեսիվ պատժամիջոցների սահմանումը։ Այս մասին հայտարարել է Fox News-ի լրագրող Ջեքի Հեյնրիչը X սոցկայքում հղում անելով իր աղբյուրի։ ԱՄՆ վարչակազմը դիտարկում է ագրեսիվ պատժամիջոցների կիրառումը, այդ թվում ռուսական ստվերային նավատորմի դեմ, գրել է նա։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է գործադիր հրամանագիր ստորագրել այն երկրներ ամերիկյան սպառազինությունների արտահանումը կարգավորող նորմերի պարզեցման վերաբերյալ։ Այս մասին հայտնում է Reuters գործակալությունը։ ԱՄՆ վարչակազմը կարող է առաջիկա օրերին հայտարարել այդ քայլի մասին։ Հրամանագիրը մասնավորապես նախատեսում է մեղմացնել այն նորմերը, որոնք վերաբերում են ԱՄՆ կոնգրեսի հետ ամերիկյան սպառազինությունների վաճառքի համաձայնեցմանը, հայտնում է Reuters-ը վկայակոչելով իր աղբյուրներին։ Եթե օրինագիծը դառնա օրենք, այն կփոխի ԱՄՆ զենքի արտահանման վերահսկման ակտը, ավելացնելով դոլարով նվազագույն գումարները, որոնք կարող են հիմք դառնալ կոնգրեսի կողմից այլ երկրների զենքի արտահանման վերանայման համար։ Դրանք կավելանան շուրջ 23 միլիոն դոլարով զենքի մատակարարման, 14 միլիոն դոլարից, իսկ ռազմական տեխնիկայի վաճառքի, արդիականացման վերապատրաստման եւ այլ ծառայությունների համար 50 միլիոն դոլարից հասնելով 83 միլիոն դոլարի։ Իրանն ապացույցներ ունի, որ Սիրիայում նախագահ Բաշար Ասադի վարչակարգի տապալումը ԱՄՆ, Իսրայելի եւ Սիրիայի հարևան մեկ այլ երկրի ծրագրի հետևանքն է։ Երեկ հայտարարեց Իրանի գերագույն առաջնորդը Այաթոլլահ Ալի Խամենեին իր ուղերձում, հստակ նշեց Սիրիայում զինված ընդդիմությանը հաղթանակ ապահովված ուժերին հիմնական դավադիր եւ գլխավոր ծրագրող, նշելով ԱՄՆ-ին ու սիոնիստական ռեժիմը։ Խամենին վստահություն է հայտնել նաեւ, որ Սիրիայի երիտասարդությունը կազատագրի երկրի օկուպացված հատվածները եւ հստակ մերժել է պնդումները, թե Սիրիայում իշխանափոխությունը թուլացրել է դիմադրության ճակատը տարածաշրջանում եւ հենց Իրանում։ Հակառակը Իրանի գերագույն առաջնորդի խոսքով դժվարին իրավիճակներում դիմադրության ճակատն ավելի ուժեղ է եւ ավելի մոտիվացված է դառնում։ Այնուհանդերձ, ինչու Իրանը չօգնեց Ասադին կամ ինչու Սիրիայի արդեն նախկին նախագահը հրաժարվեց իրանական օգնությունից Ասադի իշխանության տապալման եւ տարածաշրջանում զարգացումների վերաբերյալ իրանական արձագանքի մասին Sputnik Armenian զրուցել է իրանագետ Նվեր Դավթյանի հետ։ Իրանագետի խոսքով Սիրիայում երկարատև քաոս է կանխատեսվում, քանի որ տարբեր ուժեր, տարբեր դերակատարներ են այնտեղ ներգրաված։ Ազգային հանրահավաք կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Մարին Լը Պենը Ֆրանսիայում ազատազրկման է դատապարտվել եւ զրկվել հաջորդ նախագահական ընտրություններում թեկնածու առաջադրելու հնարավորությունից, մտադիր է որոշումը բողոքարկել Մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ Ֆրանսիայի սահմանադրական խորհուրդ։ Ես կդիմեմ Մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ Ֆրանսիայի սահմանադրական խորհուրդ։ Ես կօգտագործեմ բոլոր հնարավոր իրավական միջոցները։ Ես չեմ նահանջելու, ասել է քաղաքական գործիչը Լե Փարիզյան թերթին տված հարցազրույցում։ Ռեսուրսների վերաբերյալ ԱՄՆ-ի հետ համաձայնագիրը չի ներառում Հյուսիսատլանտյան դաշինքին միանալու հարցը։ Լրագրողներին ասել է Վլադիմիր Զելենսկին Գերմանիայի արտգործնախարար Աննալենա Բեերբոկի հետ հանդիպումից հետո։ Ինչ վերաբերում է այս համաձայնագրին եւ ՆԱՏՕ-ի խնդրին, ապա ՆԱՏՕ-ի հարցը չկա եւ երբեք չի եղել այս համաձայնագրում, ասել է նա։ Կիևի ռեժիմի ղեկավարը հայտնել է, որ համաձայնագրի վրա ներկայումս աշխատում են ամերիկացի եւ ուկրաինացի իրավաբանները։ Երկուշաբթի օրը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Զելենսկին շատ մեծ խնդիրների առաջ կկանգնի, եթե փորձի հրաժարվել հազվագյուտ հողային մետաղների վերաբերյալ գործարքից։ Անցյալ շաբաթ Գերագույն Ռադայի պատգամավոր Յարոսլավ Ժելեզնյակը հայտարարել էր, որ ուկրաինական ռեսուրսների վերաբերյալ համաձայնագրի նոր նախագիծը Կիևի օգտին չէ։ Իրանը երբեք չի ձգտել միջուկային զենքի, այս հայտարարությունն արել է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Նա ընդգծել է, որ Իրանը կրկին հայտարարում է երբեք եւ ոչ մի դեպքում չի ձգտի փնտրել, արտադրել կամ ձեռք բերել միջուկային զենք։ Արաղչին հիշեցրել է, որ համատեղ գործողությունների համապարփակ ծրագրի ստորագրումից 10 տարի անց եւ նույնիսկ այն բանից հետո, երբ 7 տարի անց ԱՄՆ-ն միակողմանիորեն դուրս եկավ ծրագրից, չկա ապացույց, որ Իրանը խախտել է պարտավորությունը։ Նույնիսկ ԱՄՆ ազգային հետախուզության տնօրենն է վերջերս դա հաստատել։ Նա նշել է, որ միջուկային ծրագրի հարցի շուրջ արևմտյան երկրների հետ Իրանի փոխգործակցության դիվանագիտական ճանապարհն ապացուցել է իր արդյունավետությունն անցյալում եւ կարող է արդյունավետ մնալ մինչ օրս։ Սակայն բոլորին պետք է հստակ հասկացնել, որ ռազմական այլընտրանք չկա, ել չեմ խոսում ռազմական ճանապարհի մասին։ Մերձավոր Արևելքում աղետալի ձախողումները, որոնք ԱՄՆ նախկին վարչակազմին ավելի քան 7 տրիլիոն դոլար արժեցան, ինքնին խոսուն են, հավելել է իրանցի դիվանագետը։
Մեր տղաները հերոսաբար հմուտ զինվորականի նման կռվեցին, պայքարեցին մեր հայրենիքի, մեր հողի համար։ Այդպես եղավ նաև 2020 թվականին։ Բայց ունենք այն, ինչ ունենք հիմա, եռաբլուր զինվորական պանթեոնում լրագրողներից զրույցում ասաց ապրիլյան պատերազմի հերոս Ադամ Սահակյանի մայրը, Գայանե Անտոնյանը։ Հիշեցնենք, որ 9 տարի առաջ հենց այս օրն էր մեկնարկել քառօրյա պատերազմը։ Ապրիլյան պատերազմից հետո ցավի հետ նաև հպարտություն կար։ Հիմա ցավոք ուզում եմ որքան հնարավոր է շուտ մեր հերոս որդիների, Ադամի ու նման տղաների կատարած սխրանքներից հետո ունենանք ռեալ սփոփանք։ Ուզում եմ մեր այդ հպարտությունը վերադառնա։ Մեր որևէ սպայի զինվորի արյուն հենց այնպես չի թափվել։ Հաստատ կգան այդ ժամանակները։ Սերժանտ Ադամ Սահակյանը 2016 թվականի ապրիլի 1-ի լույսի 2-ի գիշերը գտնվելով առաջնագծում եւ լինելով 112-րդ մարտական դիրքի ավագը գլխավորել է մարտը, զինակից ընկերների հետ մարտնչելով թշնամու դեմ եւ վերջինիս հասցրել զգալի կորուստներ։ Ադամի թշնամու դեմ մղած ժամեր տևած պայքարը հնարավորություն է տվել Ջաբրայելի գնդին տեղակայվել եւ ամրանալ ռազմաճակատի երկրորդ գծում։ Արդյունքում Ադամն իր զինակից ընկերներով կոտրելով թշնամու ողնաշարը կանխել են նրա առաջ խաղացումը դեպի երկրի խորքը եւ տապալել հակառակորդի մշակած կայծակնային պատերազմի միջոցով արագ հաղթանակի հասնելու ծրագիրը։ Սերժանտ Ադամ Սահակյանն իր զինակից ընկերների հետ 5 ժամ շարունակ մարտնչելով թշնամու դեմ հասցնելով նրան զգալի կորուստներ 200-ից ավել սպանված հատուկ ջոկատային ընկել է հերոսի մահով առավոտյան ժամը 8:00-ի սահմաններում։ Ծավալված թեժ ու անհավասար մարտերի ընթացքում դիրքերի անձնակազմը մարտնչել է մինչև վերջին փամփուշտն ու ընկել քաջի մահով։ Ադամ Սահակյանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով, Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով արիության մեդալով։ Գյումրիի ընտրություններում հակափաշինյանական ուժերի գրանցած հաջողությունը կարող է մոտենալ անհաջողության անդառնալի կետին։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է քաղաքագետ Վլադիմիր Մարտիրոսյանը։ Այդ կետում ռիսկերը կտրուկ բարձրանում են բազմաթիվ ասպեկտներում։ Դիցուք սեփական շարքերի ամրության եւ վստահելիության մակարդակն այլևս նախկինը կարող է չլինել եւ ձախողվելու, փլվելու, բանսարկություններ ուտելու հավանականությունը մեծանա։ Այստեղ հակաիշխանական ուժերի թիմերի անդամները կարող են դառնալ պարարտ հող եւ հարմար թիրախ իշխանական խայծերի առաջարկների շանտաժի համար։ Որքան երկարի այս քաղաքական պաուզա անտրակտը, այնքան մեծանալու է իշխանական հարձակման, մանևրության եւ օպերատիվության դաշտը։ Նաով կբացառի դա, իմացեք, որ ոչ ոք քաղաքականությունից, ոչ քաղաքական հոգեբանությունից, ոչ քաղաքականության պատմությունից եւ ոչ էլ քաղաքական մրցակցությունից բան չի հասկանում։ Ավելին, նույնիսկ չի տարբերում հանրային քաղաքականությունը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ այսօր Ադրբեջանի եւ Հայաստանի դիրքորոշումները խաղաղության հասնելու հարցում բավականին մոտ են։ Ալիևն այս մասին խոսել է Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ, գրում է AP-ին։ Սա Գերմանիայի նախագահի առաջին պաշտոնական այցն է Ադրբեջան երկկողմ հարաբերությունների պատմության մեջ, եւ ես վստահ եմ, որ դրա արդյունքներն էլ ավելի կմոտեցնեն մեր երկրներին։ Վստահություն հայտնելով, որ Գերմանիայի նախագահի այցն Ադրբեջան դրական արդյունքներ կունենա, ասել է Ալիևը։ Սերբիայի վրա արևմտյան հիբրիդային հարձակման հիմնական պատճառը գունավոր հեղափոխության տեսքով Բելգրադի ղեկավարության մերժումն է Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ կիրառելուց, ասել է Սերբիայի փոխվարչապետ Ալեքսանդր Վուլինը։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն մարտի 22-ին Մոսկվայում Վուլինի հետ հանդիպման ժամանակ ասել է, որ Մոսկվան բարձր է գնահատում Բելգրադի ամուր հանձնառությունը ռուս-սերբական կապերի զարգացմանը, չնայած արևմուտքյան նախադեպ ճնշմանը եւ Սերբիայի հաստատակամությանը միանալու հակառուսական պատժամիջոցներին։ Ռուսաստանի Դաշնության դեմ պատժամիջոցներ կիրառելուց Բելգրադի հրաժարումը գունավոր հեղափոխության ձևաչափով Սերբիայի վրա արևմուտքի հիբրիդային հարձակման հիմնական պատճառն է, ասել է Վուլինը National Defense ամսագրին տված հարցազրույցում։ Նա ընդգծել է, որ Սերբիայում գունավոր հեղափոխությունը կազմակերպվել եւ ֆինանսավորվել է արևմտյան հետախուզական ծառայությունների կողմից։
Մարտի 2-ին կայացած ընտրություններում հաղթած Բադրա Գյումբան ստանձնել է Աբխազիայի Հանրապետության նախագահի պաշտոնը։ Արարողությունը, որի ժամանակ Գյումբան երթում է տվել, ձեռքը դնելով սահմանադրության վրա, տեղի ունեցել Սուխումում կառավարության նիստերի դահլիճում։ Դեպքի վայրից հայտնում է 10-ի թղթակիցը։ Ես երթվում եմ Աբխազիայի ողջ բազմազգ ժողովրդին, որ կկիրառեմ իմ գիտելիքներն ու ուժը հանուն նրանց բարեկեցության, խաղաղության եւ հանգստության։ Իմ գործունեության ընթացքում ես խստորեն կհետևեմ Աբխազիայի Հանրապետության սահմանադրության պահանջներին, հանդես կգամ որպես իշխանությունների կողմից դրա խստագույն իրականացման, հանրապետության բոլոր քաղաքացիների իրավունքների եւ ազատությունների հարգման երաշխավոր, ասել է Գյումբան Հանրապետության խորհրդարանի պատգամավորների եւ սահմանադրական դատարանի դատավորի ներկայությամբ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է Բադր Գյումբային Աբխազիայի նախագահի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Համապատասխան հեռագիրը հրապարակվել է Կրեմլի կայքում։ Հարգելի Բադրա Զուրաբովիչ, ընդունեք սրտանց շնորհավորանքներ Աբխազիայի Հանրապետության նախագահի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Մեր երկրների հարաբերությունները զարգանում են բարեկամության եւ դաշինքի ոգով։ Հուսով եմ, որ ձեր գործունեությունը պետության ղեկավարում կնպաստի դրանց հետագա ամրապնդմանը, ասված է շնորհավորանքում։ Աբխազիայում նախագահական ընտրությունները տեղի են ունեցել 2 փուլով՝ փետրվարի 15-ին եւ մարտի 1-ին։ Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով Գյումբան հաղթել է երկրորդ փուլում, հավաքելով ձայների 54.73%։ Նրա մրցակիցը ընդդիմադիր Ադգուր Արձինբան 41.54%։ Ֆրանսիան եւ Մեքսիկան ողջունում են զանգվածային վայրագությունների դեպքում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում վետոյի իրավունքի կիրառման սահմանափակմանն աջակցելու Հայաստանի որոշումը։ Սույն հայտարարությունը վկայում է նման իրավիճակներում անվտանգության խորհրդի գործունակության շահերից բխող արդյունավետ բազմակողմ համակարգի հանձնառության մասին։ Այդ մասին ասվում է Ֆրանսիայի արտգործնախարարության կայքում հրապարակված հայտարարության մեջ։ Ֆրանսիան, որն ապրիլի 1-ից 1 ամսով դառնում է անվտանգության խորհրդի նախագահ 2015 թվականին պարտավորություն է ստանձնել զանգվածային վայրագությունների դեպքում չդիմել վետոյի իր իրավունքին։ Այդ տարվանից մենք Մեքսիկայի հետ համատեղ առաջ ենք մղում մի նախաձեռնություն, որը ստացել է 107 պետությունների աջակցությունը։ Տասնամյակը կնշվի այս տարի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի բարձր մակարդակի շաբաթվա ընթացքում, ասված է հայտարարության մեջ։ Աշխարհի որոշ առաջնորդներ գաղտնի շփվել են Վլադիմիր Պուտինի հետ։ Այս մասին հայտարարել է Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը։ Բլոգեր Մարիո Նաուֆալին տված հարցազրույցում ես Պուտինին 3 տարի չեմ տեսել, իսկ նրանցից շատերը նրա հետ գաղտնի են խոսել։ Եվ ես գիտեմ առնվազն 2 համաշխարհային առաջնորդների, որոնք գաղտնի խոսել են նրա հետ, ասել է քաղաքական գործիչը։ Սերբիայի առաջնորդը հստակեցրել է, որ մայիսի 9-ին Պուտինի հետ իր հանդիպումը կլինի առաջինը 3.5 տարվա ընթացքում։ Ուկրաինայի վարչապետ Դենիս Շմիգալի աթոռը դուրս են բերել Գերագույն Ռադայից։ Այս մասին հայտնել է ուկրաինացի պատգամավոր Վլադիմիր Արևը։ Աթոռը դուրս են բերել անհրաժեշտության բացակայության պատճառով, միևնույն է, ոչինչ ըստ էության չի փոխվի, գրել է պատգամավորը։ Նրա խոսքով նախարարների աթոռները հնարավոր չի եղել հանել, քանի որ դրանք ամուր ամրացված էին։ Սակայն դա չի կանգնեցին վճռականորեն տրամադրված տեխնիկական ծառայություններին, հավելել է վերջինս։ Վաշինգտոնը չի պահանջել Ուկրաինայում հակամարտության արմատական պատճառների վերացում, ինչը դժվարեցնում է դրա կարգավորման ուղիների որոնումը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովը։ Այսօր տեղ չկա մեր գլխավոր պահանջին, այն է այդ հակամարտության արմատական պատճառների հետ կապված խնդիրների լուծմանը, ասել է քաղաքական գործիչը։ Ռյաբկովը նշել է, որ Մոսկվան լուրջ է վերաբերում Ուկրաինայի հակամարտության կարգավորման վերաբերյալ Վաշինգտոնի առաջարկներին, սակայն չի կարող դրանք ընդունել առանց հաշվի առնելու իր առաջնահերթությունները։ Նրա խոսքով Ռուսաստանն այս թեմայի շուրջ սեփական մոտեցումների մտածված համալիր ունի։ Ռուսաստանը ԱՄՆ-ին, ՄԱԿ-ին եւ ԵԱՀԿ-ին տեղեկությունը փոխանցել Ուկրաինայի կողմից էներգետիկ օբյեկտներին հարվածների մորատորիումի խախտումների մասին, հայտարարել է ՌԴԱԳՆ նախարար Սերգեյ Լավրովը։ Նրա խոսքով պաշտպանության նախարար Անդրեյ Բելոուսովն անվտանգության խորհրդի նիստում հայտնել է, որ մորատորիումը չի պահպանվում, Ռուսաստանի էներգետիկ օբյեկտներն անօդաչուների հարձակմանն են ենթարկվում։ Լավրովը պնդել է, որ ռուսական բանակը պահպանում է մորատորիումը։ Նա ընդգծել է, որ Ռուսաստանն իր կողմից չի խախտում մորատորիումը, որը նախագահը հրամայել էր խստորեն պահպանել դեռևս Սպիտակ տան ղեկավար Դոնալդ Թրամփի հետ հեռախոսազրույցի ժամանակ։
Ռուսաստանը պատրաստ է ԱՄՆ-ին եւ Իրանին օգնություն առաջարկել իրանական միջուկային ծրագրի շուրջ կառուցողական երկխոսություն ձեռք բերելու հարցում։ Այս մասին հայտարարել է փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովը։ Դեռ ժամանակ կա եւ գնացքը չի մեկնել։ Պետք է կրկնապատկել ջանքերը, որպեսզի ողջամիտ հիմունքներով փորձենք պայմանավորվել։ Ռուսաստանը պատրաստ է իր բարի ծառայություններն առաջարկել եւ Վաշինգտոնին, եւ Թեհրանին, եւ բոլոր նրանց, ովքեր դրանով հետաքրքրված են, հայտարարել է դիվանագետը։ Նրա խոսքով Իրանի միջուկային ենթակառուցվածքներին ամերիկյան հարվածի հետևանքները կարող են աղետալի լինել ողջ մերձավոր արևելյան տարածաշրջանի համար։ Եվրամիությունը ԱՄՆ նախագահ Թրամփի սահմանած մաքսատուրքերին պատասխանելու ուժեղ ծրագիր ունի։ Այս մասին հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Միևնույն ժամանակ նա նշել է, որ Բրյուսելը հույս ունի իրավիճակից ելք գտնել բանակցությունների միջոցով։ Եվրամիությունը չի ցանկանում պատասխանել ԱՄՆ-ի գործողություններին, բայց անհրաժեշտության դեպքում դա կանի, ընդգծել է ֆոն դեր Լայենը։ Եթե անհրաժեշտ լինի, մենք պատասխան գործողությունների ուժեղ ծրագիր ունենք եւ այն կկիրառենք, հավելել է Եվրահանձնաժողովի նախագահը։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը հայտարարել է Գազայի հատվածում Իսրայելի պաշտպանության բանակի գործողությունների ընդլայնման մասին։ Armen Press-ի փոխանցմամբ այդ մասին գրում է The Times of Israel-ը։ Կացը հայտարարել է, որ նպատակն է մաքրել մի շարք շրջաններ ահաբեկիչներից ու նրանց ենթակառուցվածքներից հսկայական տարածք գրավել, որը կմիացվի Իսրայել պետության անվտանգության գոտիներին։ Նա նաև կոչ է արել անկլավի բնակիչներին հիմա դեպի առաջ շարժվել, Համասին տապալելու եւ բոլոր պատանդներին վերադարձնելու համար։ Ֆրանսիան որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահ ապրիլին պատրաստ կլինի քննարկել հանդիպումներ անցկացնելու ցանկացած առաջարկ, այդ թվում ուկրաինական ճգնաժամի խաղաղ կարգավորմանը նվիրված։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ում Հանրապետության մշտական ներկայացուցիչ Ժերոմ Բոնաֆոնը։ Որպես անվտանգության խորհրդի նախագահ մենք բնականաբար պատրաստ կլինենք անվտանգության խորհրդի անդամների ցանկացած առաջարկի, ասել է նա, պատասխանելով ապրիլին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահությունը Ֆրանսիայի փոխանցելու կապակցությամբ հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ։ Անվտանգության խորհրդի ապրիլյան նախնական ծրագրում ուկրաինական հարցերի շուրջ հանդիպումներ չկան։ Վրաստանի նախկին նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է ընդդիմության բողոքի ցույցերը հանրապետության տարածքում նոր ուժով սկսելու մասին։ Նրա խոսքը հայտնում է Ֆորմուլա հեռուստաալիքը։ Ապրիլի 1-ին նա ելույթ է ունեցել խորհրդարանի առջև, որտեղ հավաքվել էին ընդդիմության կողմնակիցները։ Երեկվա բողոքը մեզ հույս է տալիս եւ հաստատում, որ կառավարությունը չկարողացավ ցրել այն։ Բողոքը կա եւ երբ հնարավորություն ընձեռվի, այն ավելի ուժեղ կդրսևորվի, ասել է Զուրաբիշվիլին։ Վրաստանում բողոքի ցույցերը շարունակվում են 2024 թվականի հոկտեմբերից։ Ընդդիմադիր կուսակցությունները եւ Զուրաբիշվիլին համաձայն չեն խորհրդարանական ընտրությունների արդյունքների հետ, որոնց արդյունքում հաղթեց իշխող վրացական երազանք կուսակցությունը։ Իսրայելական Channel 14 հեռուստաալիքը հայտարարել է, որ Իրանի վրա լայնածավալ հարձակում կարող է սկսվել մոտ ժամանակներս։ Աննախադեպ հարված է սպասվում, որի նմանը երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր չի եղել, հայտնում է հեռուստաալիքը։ Ֆրանսիացի քաղաքական գործիչ Ֆլորիան Ֆիլիպոն ԵՄ դիվանագիտության ղեկավար Կայա Կալասին ոչնչություն է անվանել Ռուսաստանի մասին նրա խոսքերի պատճառով։ Քաղաքական գործչի խոսքով Կալասի հակառուսական քաղաքականությունը կարող է հակամարտության հրահրել Ռուսաստանի հետ։ Բոլորի կողմից ճանաչված ոչնչությունը մեզ տանում է Ռուսաստանի հետ պատերազմի, գրել է Ֆիլիպոն։ ՆԱՏՕ-ում դադարեցվել են Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների վերանայման շուրջ քննարկումները ԱՄՆ-Ուկրաինա բանակցությունների ֆոնին։ Այս մասին հայտնում են ամերիկացի եւ եվրոպացի դիվանագետները։ Նշվում է, որ Հագայում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը շրջադարձային կլինի Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Ուկրաինայում ռուսական հատուկ ռազմական գործողություններով պայմանավորված դրանց սառեցումից հետո, այժմ երբ Միացյալ Նահանգները խաղաղ բանակցություն է վարում Ռուսաստանի եւ Ուկրաինայի հետ, այդ թեմայով բոլոր քննարկումները դադարեցված են։ Միևնույն ժամանակ Եվրոպայում դեռ չեն հասկանում ինչ է մտածում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Ռուսաստանի հետ հարաբերությունների վերաբերյալ, ասվում է հոդվածում։ Ինչ վերաբերում է Ուկրաինային, ՆԱՏՕ-ի բոլոր դաշնակիցները համաձայն են, որ ավերածությունները պետք է դադարեն։
Հեղուկ բնական գազի ռեկորդային ծավալներ մարտին մուտք են գործել Եվրամիության գազատրանսպորտային համակարգ։ Այս մասին են վկայում Gas Infrastructure Europe-ի տվյալները։ Մարտ ամսվա արդյունքներով բնական գազի հոսքը եվրոպական տերմինալներից դեպի ԵՄ գազատրանսպորտային համակարգ կազմել են մոտ 12.7 միլիարդ խորանարդ մետր, ինչը 17%-ով ավելի է, քան փետրվարին եւ 19%-ով ավելի է, քան 2024 թվականի մարտին։ Այս թվերը պատմության մեջ ռեկորդային դարձան։ Նախորդ առավելագույնը գրանցվել էր 2023 թվականի մայիսին 12.2 միլիարդ խորանարդ մետր։ Ընդհանուր առմամբ հունվար-մարտ ամիսներին ԵՄ գազատրանսպորտային համակարգ է մուտք գործել մոտ 34 միլիարդ խորանարդ մետր գազ։ Լիտվայի արտաքին գործերի նախարար Կեստուտիս Բուդրիսը Ռուսաստանին անվանել է ուղղակի ռազմական սպառնալիք Մեծբալթյան երկրների համար, հայտարարելով, որ այն ձգտում է հպատակեցնել հարևան երկրներին։ Ռուսաստանը երկար տարիներ ուղղակի ռազմական սպառնալիք է Բալթյան երկրների համար, եւ խոսքը ոչ միայն սպառնալիքի մակարդակի մասին է, այլ նաեւ մեր ճկունության եւ զսպման ու պաշտպանության կարողությունների մակարդակի։ Սպառնալիքը բաժանված է կարողությունների եւ մտադրությունների, եւ ես կասկած չունեմ Ռուսաստանի մտադրությունների վրա։ Դրանք առկա են, նրանք ցանկանում են գրավել հարևան երկրները, ասել է Լիտվայի ԱԳՆ ղեկավարը։ Նա կարծում է, որ Ուկրաինայի հակամարտության ավարտից հետո Ռուսաստանի հնարավորությունները Բալթյան տարածաշրջանում կավելանան։ Բալթյան երկրները կարող են դառնալ երկար ճակատային գիծ, եւ մենք պետք է ամեն ինչ պլանավորենք, որպեսզի կարողանանք պաշտպանել այն, ասել է Բուդրիսը։ Իսրայելի պաշտպանության բանակը Գազայի հատվածի հարավային մի քանի շրջանների բնակիչներին կոչ է արել տարհանել Ալ-Մավասիի հումանիտար գոտի, ասել է Իսրայելի պաշտպանության բանակի արաբալեզու Հոսակ Ավիչայ Ադրայը։ Անցած շաբաթ օրը իսրայելական բանակը հայտարարեց Ռաֆայի շրջանում ցամաքային գործողություն սկսելու մասին Գազայի հատվածի հարավում անվտանգության գոտին ընդլայնելու նպատակով։ Գազայի բնակիչներին Ռաֆա, Ալ-Նասր եւ Ալ-Շաուքա մունիցիպալիտներում շրջանի արևելյան եւ արևմտյան հատվածներում, ինչպես նաեւ Ալ-Սալամ, Ալ-Մանարա եւ Կիզան Ալ-Նաջար շրջաններում մենք կրկնում ենք մեր հրատապ նախազգուշացումները։ Դուք պետք է անհապաղ շարժվեք դեպի մարդասիրական գոտի, ասված է X սոցիալական ցանցում արված հայտարարության մեջ։ Իսրայելի պաշտպանության բանակի ներկայացուցիչը կոչ է արել բնակիչներին հնարավորինս արագ լքել խնդրու առարկա տարածքները եւ չտրվել տեղահանությանը, դիմակայելու Համասի փորձերին։ Չինաստանի արտաքին գործերի նախարար Վանին Ռուսաստան այցի նախորդին ՌԻԱ Նովոստին տված հարցազրույցում հայտարարել է պատմությունը խեղաթյուրելու կամ կեղծելու ցանկացած փորձին դիմակայելու եւ երկրորդ համաշխարհային պատերազմի մասին ճշմարտությունը պահպանելու անհրաժեշտության մասին։ Մեկ տարում չտեսնված վիթխարի փոփոխությունների ֆոնին մենք պետք է ամուր կանգնենք միջազգային արդարադատության կողքին, ողջ աշխարհի խաղաղասեր ժողովուրդների հետ պահպանենք պատմական ճշմարտությունը անթիվ զոհերի մասին եւ դիմակայենք պատերազմի պատմությունը հերքելու, խեղաթյուրելու կամ կեղծելու ցանկացած փորձի եւ գործողությունների, ասել է Վան Յին։ Չինաստանի արտաքին գործերի նախարար Վան Յին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հրավերով մարտի 31-ից ապրիլի 2-ը պաշտոնական այցով Ռուսաստանում է սպասվում է, որ կողմերը կքննարկեն բարձր մակարդակի շփումները, երկու երկրների հարաբերությունների զարգացումը եւ միջազգային, այդ թվում Ուկրաինայի հարցերը։ Պետության ղեկավարի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովի խոսքով Կրեմլն ակնկալում է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մոտորերս կընդունի Վան Յին։ Ուկրաինայի նախկին նախագահ Պյոտր Պորոշենկոն ընդերքի գործարքն անվանել է վտանգ ինքնիշխանության համար եւ կոչ է արել Վլադիմիր Զելենսկին շտապ հանդիպել խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների հետ քննարկելու այն։ Նրա խոսքերը մեջբերում է Strana.ia հրատարակությունը։ Անկեղծորեն ոչ պրոֆեսիոնալ մոտեցումների պատճառով Ուկրաինան բաց թողեց հնարավորություն ամրագրելու այս համաձայնագրի պարամետրերը քաղաքական հուշագրի շրջանակներում, որին համաձայնել են գործընկերները, ասել է Պորոշենկոն։ Նախկին նախագահը նշել է, որ Վաշինգտոնի առաջարկը կարող է սպառնալիք հանդիսանալ Ուկրաինայի ինքնիշխանության եւ եվրոպական ինտեգրման համար։ Նա նշել է, որ Ուկրաինայում հակաամերիկյան հիստերիա է սկսվել, որը կարող է վնասակար լինել, քանի որ Կիևը կախված է ԱՄՆ-ի օգնությունից։ Երկուշաբթի օրը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Զելենսկին շատ մեծ խնդիրների առաջ կկանգնի, եթե փորձի հրաժարվել հազվագյուտ հողային մետաղների վերաբերյալ գործարքից։
Ի պատասխան ԱՄՆ-ի նոր պարտականությունների Եվրամիությունն կզարգացնի իր ներքին շուկան եւ հարաբերությունները այլ գործընկերների հետ, ասել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Մենք շարունակենք դիվերսիֆիկացնել մեր առևտուրը այլ գործընկերների հետ։ Մեզ առանձնացնում է ոչ միայն այն, որ մենք աշխարհի ամենամեծ շուկան ենք, այլև վստահելի ենք եւ կանխատեսելի։ Մենք կատարում ենք մեր պարտավորությունները եւ սա հենց այն է, ինչ այսօր փնտրում են մեր գործընկերները։ Մենք հույսը դնելու ենք նաեւ մեր միասնական ներքին շուկայի վրա։ Դա եվրոինտեգրման եւ արժեքների հիմնաքարն է։ Սա աճի, բարգավաճման եւ համերաշխության մեր հզոր կատալիզատորն է եւ մենք պետք է քանդենք մեր մնացած արգելքները, ասել է նա Եվրախորհրդարանի падգամավորներին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Ադհանոմ Գեբրեյեսուսը կոչ է արել անհապաղ դադարեցնել բուժաշխատողների վրա հարձակումները եւ վերահսկել հրադադարը Գազայի հատվածում։ Նա ափսոսանք է հայտնել անկլավում գտնվող շտապօգնության աշխատակիցների վրա հարձակումը, որի արդյունքում զոհվել են պաղեստինյան Կարմիր մահիկի ընկերության 8 բժիշկ։ Գազայում մահացու հարձակումը պաղեստինյան Կարմիր մահիկի շտապօգնության 8 աշխատակիցների վրա, երբ նրանք հերթապահում էին ողբալի, գրել է առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենը X-ում։ Միջազգային մարդասիրական իրավունքի համաձայն բուժաշխատողները պետք է մշտապես պաշտպանված լինեն, ասել է Գեբրեյեսուսը։ Մենք սգում ենք մեր գործընկերների մահը եւ կոչ ենք անում անհապաղ դադարեցնել հարձակումները առողջապահության եւ հումանիտար աշխատողների վրա։ Վերականգնեք հրադադարը։ Գեբրեյեսուսն ընդգծել է, որ ԱՀԿ-ն նաեւ լրջորեն մտահոգված է շտապօգնության աշխատող Ասադ Ալ-Նասրայի բարեկեցությամբ։ Նա եղել է Ռաֆահ մեկնած բժշկական թիմերից մեկի կազմում եւ համարվում է անհետ կորած։ Երկուշաբթի օրը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Զելենսկին շատ մեծ խնդիրների առաջ կկանգնի, եթե փորձի հրաժարվել հազվագյուտ հողային մետաղների վերաբերյալ գործարքից։ Լատվիայի արտաքին գործերի նախարար Բայբա Բրազենն ասել է, որ երկրի իշխանությունները չեն բացառում Ուկրաինա խաղաղապահ ուժեր ուղարկելու հնարավորությունը, սակայն առայժմ դա գաղտնի տեղեկատվություն է։ Մենք պատրաստ ենք Ուկրաինային տրամադրել երկարաժամկետ ռազմական օգնություն ՀՆԱ-ի առնվազն 0.25%-ի չափով ամեն տարի, ասել է նա իսպանական Փայիս թերթին տված հարցազրույցում։ Պատասխանելով հարցին, թե Լատվիան պատրաստ է Ուկրաինա զորքեր ուղարկել հիպոթետիկ խաղաղապահ առաքելության շրջանակներում, դիվանագետը նշել է. «Մենք մեծ քանակությամբ սառեցված ռուսական ակտիվներ ունենք Եվրոպայում», բարձրաբանել է նախարարը։ Նրա խոսքով, իբր Ռուսաստանը պետք է վճարի Ուկրաինայի վերականգնման համար, Բրաժեին նաև հարցրել են, թե արդյոք այս տարի հնարավոր կլինի դադարեցնել հակամարտությունը։ Այո, բայց մենք իրատես ենք, պատասխանել է արտաքին գործերի նախարարի ղեկավարը։ Մյանմարում ավերիչ երկրաշարժի զոհերի թիվը գերազանցել է 2700-ը, հաղորդում է Չինաստանի կենտրոնական հեռուստատեսությունը վկայակոչելով որոնողափրկարարական աշխատանքների վայրի տվյալները։ Ինչպես նշվում է, մինչ օրս հայտնաբերվել է 2719 դիպ։ Ավելի վաղ Նայպիտավում Չինաստանի դեսպան Մացյան հաստատել էր տարերային աղետի հետևանքով առնվազն 3 համաքաղաքացիների մահվան փաստը եւս 14-ը վիրավորվել էին։ Ինչպես հայտարարել է Չինաստանի նախագահ Սի Ցզինպինը, Պեկինը պատրաստ է աջակցել Մայի տուժած շրջանների բնակիչներին հաղթահարելու աղետի հետևանքները եւ արագ վերակառուցելու իրենց տները։ Չինական կողմը խոստացել է նաեւ 100 միլիոն յուան, մոտ 13.8 միլիոն դոլար մարդասիրական օգնություն հատկացնել հարևան հանրապետությանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ապրիլի 1-ին օպերատիվ հանդիպում կանցկացնի անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ։ Այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում հայտնել է պետության ղեկավարի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով այսօր Ռուսաստանի Դաշնության նախագահն աշխատում է Կրեմլում։ Երևանի ժամանակով 16:00-ից հետո նա հանդիպում կունենա անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ։ Տեսակոնֆերանսը կունենա բաց ներածական մաս, նախագահը կուրվագծին թեման եւ կմեկնաբանի այն, ասել է Պեսկովը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ԱՄՆ-ն եւ Հյուսիսային Կորեան կապի մեջ են։ Սպիտակ տանը լրագրողների հետ զրույցում նա բարձրացրել է Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի հետ հանդիպման հնարավորությունը։ Նա հայտարարել է, որ ինքնուն ԿԺԴՀ ղեկավարը հիանալի հարաբերություններ ունեն։ Եվ այո, կա շփում, ասել է ամերիկացի նախագահը, մենք կարող ենք ինչ-որ բան անել։ Հավելել է նա, խոսելով Կիմ Չեն Ընի հետ շփումների մասին։ Նախորդին, ինչպես հաղորդում է կապի կետ Ռուկայքը, Դոնալդ Թրամփը խոսել է Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հակամարտության սկսվելու պատճառի մասին։ Այսպիսով, ըստ նրա, ամեն ինչում մեղավոր է Կիևի ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցանկությունը։
Իսկ այժմ եղանակի մասին Երևանում ապրիլի 1-ից 3-ը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Ապրիլի 2-ի 3-ին օրվա ընթացքում սպասվում է կարճատև անձրև, 6-ի գիշերը նաև ամպրոպ։ Մարզերում ապրիլի 1-ից 3-ը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Ապրիլի 2-ին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև, ապրիլի 3-ին նաև ամպրոպ։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 1-ից 3-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 2-ին նույնքանով կնվազի։